Պահապանները շտակ չինարի ծառ, քրիզանթեմներ, ոսկե աշուն, տառապանք, այս անուններով է անվանի քանդակագործ եւ նկարիչ Անատոլի Ավետյանը կոչել տարբեր ժամանակներում ստեղծած իր նկարները։ Հայտնի այս կտավներն այժմ Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում են, հանձնված արվեստասեր ալավերդցիների դատին։ Անատոլի Ավետյանը պատմում է, որ նկարչության աշխարհի հետ իր կապը ստեղծվել է դեռևս վաղ մանկությունից։ Ծնողների պատմածով էլ գիտի, որ ինքը նախ սկսել է նկարել, նոր միայն խոսել, իսկ հետո արդեն նկարչական խմբակներ Վանաձորի Գեղարվեստի դպրոց, Թելեմեզյանի անվան ուսումնարան, Թիֆլիսի եւ Երևանի Գեղարվեստի ակադեմիաներ։ Անատոլի Ավետյանն արմատներով լոռեցի է, Աքորի գյուղից, իր հայրական գյուղում նա ընդամենը 1 տարի է ապրել ու աշխատել, այդ ընթացքում սակայն նրան շատերն են հասցրել ճանաչել։ Երբ նա աշխատում էր մեր դպրոցում, շրջում էր գյուղում, բայց լինում էր հատկապես ծեր մարդկանց տներում, եւ նրան հետաքրքրողը միշտ հնություններն էին, ասենք մի կավե թասը, մի պղնձե գավաթը, նրան անչափ մեծ հրճվանք էր պատճառում, եւ նա դա հանձնում էր թղթին դրա պատկերը, իսկ հետագայում դրանք արդեն արտացոլվում էին նաեւ իր գեղանկարներում եւ դրվագումներում։ Մի խոսքով, նա մերն է, բայց նաև դարերինն է իմ կարծիքով, և մեր գալիք սերունդներինն է նաև նրա արվեստը։ Աքորու հետ ես նկարներ ունեի, երբ որ աշխատում է, այնտեղ շատ նկար, այդ լալվար էի բարձրանում, այնտեղ էտյուդներ էի անում, ունեի, բայց ինչ-որ լուրջ գործ կապված Աքորու հետ չունեմ, բայց ուզում եմ ապան ինչ-որ լալվար գոնե լավ, լալվար ներկայացնեմ ես։ Անատոլի Ավետյանի նկարների մեջ իրենց ուրույն տեղն ունեն դիմանկարները։ Իմ ժամանակակից հաշարքում նա զետեղել է դերասաններ Կարենջանի Բեկյանի ու Ռաֆայել Քոթանջանի, երգահաններ Արագ Գևորգյանի ու Ռուբեն Հախվերդյանի, բանաստեղծ Ռազմիկ Դավոյանի, Օձունի հոգևոր հովիվ Տեր Վրթանես Քահանա Բաղալյանի դիմանկարները։ 17 դիմանկարներից կազմված նկարների այս հավաքածուն հեղինակը նվիրել է Վանաձորի պատկերասրահին։ Վարպետը ինքը մեզ ներդրում ունի, նաև Օձունի արվեստասեր հասարակության կյանքում և Օձունի աստվածամոր քանդակի, որ կրկնօրինակն էինք պատրաստում, Վարպետը իր խորհուրդներով մեզ աջակցել, օգնել է, որպեսզի կրկնօրինակը հաջող ստացվի, և այսօրվա ցուցահանդեսն էլ ցույց տվեց, որ Վարպետը իր ներկապնակում դեռևս բազմաթիվ հրաշալի գույներ և երանգներ ունի, որ իր յուրօրինակությամբ պիտի մատուցի մեր արվեստասեր հասարակությանը։ Եվ վստահենք, որ այս ցուցահանդեսը խթան է հանդիսանալու մեր Թումանյանի տարածաշրջանում ստեղծագործական և մշակութային կյանքի վերազարթոնքի գործում։ Անատոլի Ավետյանի աշխատանքները պահպանվում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանում, Փարիզի քաղաքապետարանում, Հայաստանի ազգային պատկերասրահում, Հայաստանի Հանրապետության նախագահական պալատում, նաև ԱՄՆ-ի, Ռուսաստանի, Ֆրանսիայի նախագահների, Հռոմի Պապի անձնական հավաքածուներում։ Անվանի նկարչի աշխատանքները մեր քաղաքում կմնան շուրջ 1 ամիս։ Տաթևիկ Ջուղուրյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։